Բժշկական օգնություն սպասարկում իրականացնող անձնակազմը կազմել է տեղեկանք շտապ օգնության բժշկական օգնության կանչի ընթացքում շտապ բժշկական օգնության բրիգադի բժշկի կողմից տրվող պացիենտի առողջական վիճակի մասին։ Պացիենտ Վարդան Ղուկասյան Կոլյա, 20.01.1961 թվական, բնակության վայրը, կանչի վայրը Թբիլիսի անխճուղի երեկտրոպինը շենք, հեռախոսահամարն է նշված, կանչի օրը և ժամը, ախտորոշվել է շաքարային դիաբետ, ՍԿՀ հարցական։ Սպասարկող շտապ բժշկական օգնություն և սպասարկում իրականացնող կազմակերպություն ШԲՕ ՓԲ 12 բրիգադ։ Շտապ բժշկական օգնության բրիգադի բժիշկ, բժիշկ Գևորգ Թադևոսյան, ստորագրություն։ Ծանուցում կանչի օրվանից ժամանակավոր անաշխատունակության ծանուցման մասը անցնում ենք, կա ծրագիր գրառում, ելնելով բուժավայրի գանգատներից, կրծքավանդակում ցավ, որը ճառագայթվում է դեպի ձախ ձեռքը, ծնոտը, որը կարող է լինել սուր սրտային հիվանդության ախտանիշ, բուժավայրին անհրաժեշտ է տեղափոխել հիվանդանոց, լրացուցիչ լաբորատոր և գործիքային հետազոտելու նպատակով։ Ախտորոշումը հաստատելու կամ հերքելու համար կատարվել է գլուկոմետրիա 5.6, չի հասկացվում ինչ է նշված և առկա է ստորագրություն։ Հաշվի առնելով ներկայացված բժշկական տեղեկանքի բովանդակությունը, ինչպես նաև մատնանշումն առ այն, որ վերջինս պետք է ներկայացվի բժշկական հետազոտության, դատան արձանագրում է, որ դատական նիստի ենթակա է հետաձգման։ Թուղթը վերցնեք, նկարեք, ինձ պետք է որ ուղարկեմ։ Կտրամադրեն մեղադրյալին հնարավոր շուտ ժամկետներում համապատասխան բուժօգնության տեղափոխելու խնդիր կա, դատարանը հաջորդ դատական նիստի օրվա ժամի հետ կապված հարցը լրացուցիչ Այս գլխարկումը Ունեք նշանակված բաժանմունք։ Հունվարի 27 ոչ աշխատանքային է։ Հա, 27-ն է, հա։ Խնդրում եմ այդ տեղեկանքը էլի։ Այդ EKG-ն է, այդ է տվեք էլի։ Հա։